զորավորում եք եւ Էրիկը հոկտեմբերի 5-ին է ծնվել։ Սպասված զավակ է, երկու աղջիկներից հետո ընտանիքում տղա երեխայի ծնունդի են սպասել։ Մայրը շատ է ուզում, որ իր տղայի ծնունդով խաղաղության ավետիս լինի։ Ասել եմ, թող իմ բալիկի ծնունդով խաղաղություն լինի ամբողջ Հայաստանով, Արցախով, մեր տղաները մեղք են ու հաղթելու են։ Զինվորներին թող միշտ զգոն լինեն, թող միշտ իրենց հետևեն։ Ես իմ գիտեմ, որ իրանք ուժեղ են ու կարող են հաղթել։ Սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 5-ն Ալավերտու ծննդատանը 10 փոքրիկ է լույս աշխարհ եկել, 6 աղջիկ, 4 տղա։ Մայրացած բոլոր կանանց ցանկությունը մեկն է, որ իրենց զավակները խաղաղ երկնքի տակ մեծանան։ Միանշանակ խաղաղություն, առողջ լինեն ու շուտ հաղթանանք։ Բոլոր մանուկները իրենց ոտքի հետ խաղաղություն բերեն, պատերազմը ավարտվի և ամենք վերադառնա միանց ընտանիքներ։ Սահմանը մեր քաչ զինվորների շնորհիվ է ամուր, թիկունքում էլ շատ գործ կա անելու հանուն հայրենիքի շնացման ու հզորացման։ Մի ձևը ոչ թե դժվար է, ընդհակառակ մենք ինչ-որ ավել են կրկնապատկվել մեր ուժերը։ Մենք եթե զորական օրվա պես դա մենք համարում ենք մեր պարտքը, հիմա այդ պարտքը կրկնապատվել եռապատ, ոչ մի թերություն պետք է չունենանք մեր աշխատանքում, մենք թուլանալու տեղ չունենք, բացարձակ չունենք և պետք է անպայման այն լոզունգը մեզ հետ տանենք, որ այո, մենք հաղթելու ենք, տղաներ ջան, մենք ձեզ հետ ենք, սա էլ մեր դաշտն է, մենք պետք է աշխատացնենք մեր տղաների քանակը և աղջիկների և տղաների, որպիսի աղջիկները ուժ լինեն այդ տղաների համար։ Մենք երբեք չենք թուլանա, երբեք դա հնարավոր չի, եթե չուժեղանանք, չենք թուլանա։ Դե իսկ տղաների ու աղջիկների բանակը մեծանում է, վերջին տարիներին ավելացել է բազմազավակ ընտանիքների թիվը։ Այս օրերին լույս աշխարհ եկած փոքրիկներն էլ հիմնականում ընտանիքի 3-րդ, 4-րդ, նույնիսկ 5-րդ զավակներն են, որոնց ծնունդը նաև բժիշկներին է շատ ոգևորում։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Այս օրերին, ինչպես մեր ռազմաճակատը մեր հերոս տղաներն են հերոսություն անում, դուք հետ թիկունքում տանում եք թիկունքում, և այն ամենակարևոր, ամենամեծ հզոր ձենքն է դուք եք ներվելու մեր երկրին, մեր պետությանը, մեր վաղվա սերնդի դաստիարակմանը, մեր գենոֆոնդի շարունակմանը, հա, մեր վաղվա մայրերն են, որ մեր ազգի պիտի շատացնեն, ապրեք, շնորհավորում եմ։ Այս օրերին 4-րդ ծնունդն է, որ 4 և ավելի երեխաներ ունեն, 3-ը 4, 1-ը 5, կարծեմ, եթե չեմ շփոթվում։ Այնպես որ մենք և ուրախանալու է, և չգիտեմ ողջունելի է, և գոտեպնդող է, որ այո, թիկունքում ծնունդները շատ են, ծնունդները կան, մենք ամուր ենք և թիկունքից ավելի ամրացնում ենք մեր զինվորներին, այն տղամարդկանց, ովքեր այս պահին առաջնագծում ենք։ Պատերազմի դաշտում մեր տղաների կենաց մահու պայքարի շնորհիվ ենք մենք թիկունքում գտնվողներս կարողանում կյանքը շարունակել, աշխատելով, արարելով, զորանալով ու զորակցելով։ Ով զենքին է տիրապետում, զենքն է վերցրել ու սահման գնացել, մյուսներն էլ իրենց գործն են զենք դարձրել, սահմանին թե դրանից այս կողմ պետք է շարունակել ապրել ու հզորանալ։ Պետք է պահենք մեր մշակույթը և թուրքին ցույց տանք, որ մենք ուժեղ ենք նաև մշակույթով։ Հայաստանի և Արցախի համար օրհասական այս օրերին աշխարհասփյուռ հայությունը համախմբվել է մեկ միասնական գաղափարի շուրջ, որի անունը հայրենիք է, ամենաթեժ մարտերն անգամ իզորու չեն ընկճելու անկոտրում հային, թե պատերազմի դաշտում, թե ապաստարանում, թե աշխատելիս ու դասանելիս կամ պարզապես աջակցելիս, մեկ է, գիտենք, որ հաղթելու ենք։ Մենք հաղթել ենք այն ժամանակ, երբ 10 միլիոն բնակչություն ունեցող Ադրբեջանը օգնություն է խնդրում 80 միլիոն բնակչություն ունեցող Թուրքիայից 3 միլիոն հայի դեմ պայքար սկսելու համար։ Խաղաղությունը շատ լավ բան է, բայց խաղաղությունը լինում է, երբ քեզ պարտադրում են ու դու խաղաղություն ես մտնում պատված, ուստի ես առաջարկում եմ, որ ավելի շատ ասենք հաղթանակ։ Հայազգն իր պատմության ընթացքում բազում հերոսներ է ծնել, այսօր էլ սահմանին մեր ժամանակների հերոսներն են,
որոնց կողքին ապրելու պատիվ ունենք։ Երկաթեզ Զինադադարից է այդ ընթացքը մինչև ապրիլյանը, այսինքն 20 թիվը չէ, նույնիսկ մինչև 2016 թիվը կային հորդեսներ, գուցե չարախոսներ, որոնք ասում են, այլով, այլևս չեն գնա, այլևս մոնտեններ չեն լինի, բետոններ չեն լինի, ազգալյաններ չեն լինի, կամ էլ կլինեն, բայց չեն գնա, թքած կունենան եւ այլն, բայց 16 թվից այս կողմ ցույց է տալիս, որ ձնը գնդի պես աճում է ցանկությունը, հայերենի համար մարտնչելու ցանկությունը, բաղձը։ Ո՞ւմ է պարուրած այդ ուժն ամեսը, որ մենք կարում ենք այդ ռազմիդաշտը։ Գարեգին Ժդեյ, Ռոբերտ Աբաջանի, Լեոնիդ Ազգալյանի, Արմենա Տուֆանյանի ապրես, էլ չկան անում է, Պետոյի, Պետանոս Գագոյի, Շահեն Մեղրյանի, Ավոյի, Հայրենիքի թեմայով բաց դասն Ալավերդու թիվին դպրոցում է։ Պատերազմի օրերին այստեղ էլ գրեթե բոլոր դասերն ուղեկցվում են սահմանին կատարվող իրադարձությունների քննարկումներով։ Սահմանին լարված դրությունը Արցախում ադրբեջանցիները հարձակվել են Հայաստանի վրա, ռմբակոծում են խաղաղ բնակչությանը, տալով մեծ զոհեր։ Վստահ եմ, որ հաղթելու ենք, մեզի որներ շատ քաջ են, հաղթանակ եմ մաղթում։ Երկիմանում երկու ջան,